Մեր գլխավոր նպատակն է մեր երկրում փոխել միջավայր։ Բոլորը կոչվում են զարգացման ծրագրեր։ Մենք հավատում ենք մարդկանց Դիմադրություն լինում է բնակիչների կողմից։ անհույս լավատեսենք։ Մի փոքր բացեք փակագծերը։ Կերոնը մարդկանց մասին է եւ մարդկանց շուրջ։ Ուղղակի ես տեսել եմ իր ներկայացումներից մեկը ու դե շատ վատներ։ 100 տարի այդտեղ գործի թանգարան, դա երբեք չի կարող բիզնես պրոյեկտ լինի։ Եթե օրենքը չի խախտվում, ինձ թվում է շատ օքեյ է։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ դիտում եք լուրջ քասթը։ Ես առաջի անգամ եմ սկսում, դրա համար մի փոքր հուզվում եմ եւ ինչպես կասեր Նարեկը, շարունակեք դիտել մեզ բոլոր ոդկասթային հարթակներում եւ այսօր ունենք հրաշալի հյուր, այսօրվա մեր հյուրն է Կերոն զարգացման հիմնադրամի մի շատ մոտ է։ Այսօրվա մեր հյուրն է Կերոն զարգացման հիմնադրամի գործադիր տնօրեն Վանանե Արարքցյանը։ Բարև ձեզ, ես շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, ես էլ առաջի անգամ եմ ձեզ մոտ, դրա համար հուզվում եմ։ Հա, չէ, ես սկիզբն եմ հուզվել, հիմա ոնց որ կանցնի։ Ինձ մոտ էլ հուսով եմ։ Եվ այսպես, Կերոնը ինքը պարբերաբար տարբեր տեղերից ինչ որ հավես, լավ, լուսավոր բաներ ենք լսում, որ մի խոսքով ինչ որ լավ բաներ անում Հայաստանում, բայց այսօր որոշեցինք մեծ համակարգված հասկանանք ով եք դուք, ով է Կերոնը, կոնկրետ ինչ նպատակներ ունի այս հրաշալի երկրում, սկսենք դրանից երբ ու ինչի համար է ստեղծվել ու ինչքան փող ունեք դուք։ Շնորհակալ եմ լավ գնահատականի համար, ուրիշի փողերը չեն հաշվում, բայց քանի որ մենք հիմնադրամ ենք եւ մեր գործունեությունը բաց է եւ այդպես պիտի լինի համաձայն Հայաստանի Հանրապետության սահմանադրության, սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Ուրեմն Կերոն հիմնադրամը հիմնադրվեց 2 տարի առաջ, շուրջ 2 տարի առաջ 2024 թվականին։ Մեր հիմնադիրները Գևորգյան ընտանիքը երկար տարիներ Հայաստանում եւ նաեւ աշխարհի տարբեր տեղերում ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելով, նաև Հայաստանում, իրենք ուզում էին ավելին անել մեր երկրի համար, կամ պարզապես հարկ վճարելներ, այսինքն այդպիսով օգուտ միայն չտային, եւ ես էլ շուրջ 15-20 տարի ունեմ Հայաստանի զարգացման ծրագրերի, սոցիալական ծրագրերի աշխատանքային փորձ, տենց հանդիպեցինք, զրուցեցինք եւ հասկացանք, որ Կերոն հիմնադրամի ստեղծման կարիք կա։ Հիմնադրամը զբաղվում է Հայաստանի զարգացման նախագծերով, մեր գլխավոր նպատակն է մեր երկրում փոխել միջավայր եւ գլխավոր առաջնային ծրագիրը դա տաղանդների ֆոնդ ծրագիրն է, որի միջոցով Հայաստան ենք հրավիրում մարդկանց 5 մեր ռազմավարական ուղղություններով, դա սպորտ, առողջապահություն, կրթություն, տարածքային զարգացում եւ մշակույթ։ Այդ ուղղություններով հրավիրում ենք աշխարհի լավագույն մասնագետներին, որպեսզի գան, տեղափոխվեն մեր հայրենիք, աշխատեն առնվազն 5 տարի մեր հայրենիքում եւ իրենց գիտելիքներով մեր երկրում փոխեն միջավայր։ Համարային պատմությունը պատմեցիք, ինձ 3-րդ դասարանից Թիֆլիսից տեղափոխեցին Հայաստան։ Եվ դուք մնացիք։ Որպեսզի ներդրում անեմ ինչ որ երգիծական ոլորտում ու աշխատեց։ Այդ ձեր ասածը ուղղություններից մեկն է, ես ուզում եմ մի հատ արագ անցնենք ուղղություններով ու հետո տենց հասկանանք։ Դա այդ տաղանդների ֆոնդն է, մեկը, մեր կարևոր նախագիծը, մեր առաջնային կարևոր նախագիծը։ Այդ էլ ուզում հասկանալ առաջնահերթությունները։ Հետո ունեք Մխիթար Հերացու անվան բժշկական համալսարանում մեգա նախագիծ, որը ինձ թվում է ամենաքիչ ուշադրությունն է ստանում, չնայած շատ մեծ ինչ որ գրադարան բառը ինձ թվում է ամբողջությամբ չի արտահայտում ինչ որ այնտեղ լինելու է։ Այդ դրա մասին եմ ուզում խոսանք, AOX-ը, հին ու բարի AOX-ը վերադարձրեցին ժողովրդին եւ դուք այնտեղ հիմա կպատմեք ինչ է կատարվում։ Ինձ թվում է շատերը տեսել են սաքսոֆոն նվագող մարդուն AOX-ում, դու տեսել ես սաքսոֆոն նվագող։ Արի 67 հատ հարց չտանք միանգամից։ Ու տեղ թողնենք հերթով բացել։ Իրականում Նարեկը այսօր պետքա որ չլներ, նրան դատի ընտվել, ինքը պետք է իր դատական գործերով, բայց եկավ, օքեյ։ Սկսենք այդ ֆոնդից ու սկսենք հասկանալ, քանի որ երկրի զարգացումը ինքը շատ абստրակտ բան է, ու մենք էլ աշխատել ենք USAID-ում, որը բոլորը կոչվում են զարգացման ծրագրեր, development programs, вообще это ամբողջ USAID-ին, ու միջև տենց կոնկրետություն չենք տեսնում, չենք հասկանում այդ ինչ է նշանակում։ Ոնց են տաղանդները առանձին ոլորտից որ բերում եք, զարգացնում ոլորտը ու ինչքանով են նրանք տենց սերտաճում երկրի հետ կամ կարող է ինչ-որ մեկը գա, օրինակ երաժիշտներ եք, չէ՞, բերել կարծեմ։ Եկավ, իրա։ Закончи свой вопрос, пожалуйста։ Ես արդեն վերջացնում եմ։ Ինչ-որ մեկը գալիս է, ջութակ-մուտակ գելով, չէ՞ կներեք այդ։ Բակի հարցնացությունից reference-եր։ Չէ՞ մեկը գեղեցիկ ջութակ է 2 տարի նվագում, գնում է,
ոնց է դա զարգացնում, հա, գուցե կարելի է ինչ որ մի ջութակար սկսնակ վերցնել ուղարկել Վիեննա 2 տարով, որ ինքը վերադառնա ու արդեն տենց պինց տեղ մնա, ոնց է երկարատև ազդեցություն թողնում այդ ծրագիրը։ Շնորհակալություն։ Բայց մեր եթերաժողովը Ես մեկ հատ քայլ հետ գնամ նախորդ հարցին պատասխանելով, սկսեմ նաև պատասխանել ձեր կոնկրետ հարցին։ Ուրեմն տաղանների ֆոնդ նախագիծը Կերոնի հիմնական առաջնային նախագիծն է, որի շուրջ մեր մնացած ամբողջ փիլիսոփայությունն է արդեն զարգանում եւ ձևավորվում։ Ինչու՞, որովհետեւ մենք հավատում ենք մարդկանց, մենք հավատում ենք մարդու ուժին եւ մարդու ամեն ինչ մարդու շուրջ է, այսինքն եթե լինեն անգամ ֆանտաստիկ նախագծեր, բայց ճիշտ մարդիկ կանգնած չլինեն այդ նախագծի շուրջ, որովհետեւ ֆանտաստիկ միտք անգամ կյանքի չի կոչվի։ Այ այս փիլիսոփայությունից ելնելով դրա համար մեզ համար կարևորը մարդիկ են եւ իրենց բերած փոփոխությունը, գիտելիքները եւ փորձառությունը։ Տաղանների ֆոнд նախագծի շրջանակներում, ինչպես նշեցի, այո, օրինակ չեմ։ Մենք աշխատում ենք եւ սիմֆոնիկ նվագախմբի հետ եւ ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ։ Երկու նվագախմբներն էլ ունեն այն խնդիրը, որ ցավոք Հայաստանում այսօր կան երաժշտական գործիքներ, որոնք եւ վատ են դասավանդվում կամ չեն դասավանդվում մեր պետական երաժշտական դպրոցներում եւ կոնսերվատորիայում էլ նմանապես եւ այդ երաժշտական գործիքների պարզապես բաց կան Հայաստանում եւ նվագախմբերը առանց այդ գործիքների չեն կարող համախմբված լինել, համալրված լինել։ Ցիմբալի մասին, որտեղ ես կարամ այդ մի բացի ին վրա։ Երաժշտական գործիքները տարբեր են եւ իրենց հայրենով ճիշտ արտաբերումը չլինելով երաժշտական մասնագետ կդժվարանան, բայց մի շարք երաժշտական գործիքներ, որոնք ցավոք սրտի չեն հավուր պաշարչի չեն դասավանդվում մեր երաժշտական դպրոցներում եւ նաեւ ցավոք կոնսերվատորիայում եւ երկու նվագախմբերն էլ ոչ միայն այս երկու բոլոր նվագախմբերը խնդրի արժ են կանգնած, որ այդ գործիքների նվագող լավ մասնագետներ ունենք։ Հիմա մենք ասեցինք շատ լավ, մենք պատրաստ ենք բերենք իրենք ընտրում են աշխարհահռչակ լավ մասնագետների, ովքեր այդ գործիքների վրա նվագում են։ Մենք միասին համագործակցում ենք իրար հետ, որպեսզի լավ աշխատանքի առաջարկ անենք իրենց, այսինքն երկու նվագախմբները ունեն օրինակ X բյուջե, որով չեն կարող Հայաստան հրավիրել բարձրակարգ մասնագետի, մենք պատրաստ ենք այն բացը, որի դիմաց երաժիշտ կհամաձայնվի տեղափոխվել Հայաստան աշխատելու եւ երկարատև բնակվելու, մենք դա ծածկում ենք։ Երաժիշտը տեղափոխում, բայց մենք էլ մեր պայմաններ ունենք։ Պայմաններից մեկը նաեւ որ առնվազն 5 տարով պետք է տեղափոխվեն Հայաստան։ Մյուս պայմանը Սերգեյ ջան պատասխանում է անմիջապես ձեր հարցին, դա իրենք բացի ամբողջ դրույքով այդ նվագախմբում աշխատելուց պարտավորվում են պետական երաժշտական դպրոցներից որից է մեկում դասավանդել։ Այսինքն գիտելիքը կիսել։ Հենց այդ գործիքի մասով։ Այո, հենց այդ գործիքի մասով, իսկ դուք հասկանում եք, որ նաև երաժշտական դպրոցում դասավանդելու աշխատավարձները մոտ չեն նրան, ինչ որ կարող են իրենք հրավիրել այդ որակավորում ունեցող երաժիշտի։ Եվ նաև երրորդ պայման ունենք, որ բացի աշխատելուց, դասավանդելուց նաև պետք է մաստեր կլասներ տան մարզերում, այլ դպրոցներում սովորող շնորհալի երեխաներին։ Այսինքն մեկ մասնագետի, Հայաստան տեղափոխված մասնագետի ազդեցությունը մեր երկրի վրա հաստատված է մաքսիմումի։ Ինքը աշխատում է, ինքը դասավանդում է, ինքը իր գիտելիքը փոխանցում է։ Եվ ինչու 5 տարի, որովհետև ինչպես ձեր դեպքում նշեցիք, երբ որ մարդը կարճաժամկետ, օրինակ մեզ դիմում են, ասում են շատ լավ մասնագետ է, 1 ամսով գա մաստեր կլաս տա։ Բայց դա շատ լավ բան է, եթե անում կազմակերպություններ, ովքեր անում են նման ծրագրեր, ելի ողջունելի է շատ, բայց մենք հավատացած ենք, որ մարդը միայն երկարաժամկետ իր բնակության վայրը փոխելով կարող է այդ տեղում բերի իրական փոփոխություններ։ Եվ որ դու կապվում ես այդ երկրի հետ, քաղաքի հետ, այդ մշակույթի հետ, ինքը ցրտացավ ես արդեն դառնում եւ քո կենցաղը, կյանքը դառնում է այդ տեղի հետ կապված, այսինքն դու քո առողջապահական հարցերը, քո կրթական հարցերը, քո ընտանիքին, այդտեղ ընտանիքով ես տեղափոխվում այդտեղ, քո ազատ ժամանակը, քո մշակութային պահանջները այդ երկրում ես հոգում, դու արդեն սկսում ես պահանջատեր լինել եւ նախանձախնդիր լինել, այսինքն իրենք նաեւ ազդում են մեծ հաշվով մեր երկրում դրական միջավայր փոխելու վրա։ Հեսա մեր գաղափարը։ Ես նաեւ տեսնում եմ քաղաքում ինչ որ տարբեր խաղահրապարակներ ձեր միջոցով տենց կամ ստեղծվում են կամ նոր կյանք են ստանում, այ ինձ գիտեք ինչն է հետաքրքիր, դե ինձ մոտ դրա ազդեցությունը դες միանշանակ դրական է, բայց դիմադրություն լինում է բնակիչների կողմից որոշ դեպքերում, երբ որ գալիս են ասում են այս ձեր կամ գոյություն չունեցող կամ շատ հին մաշված բանը
որ դրիվ նոր կյանք տանք, հանդիպում եք տենց դիմադրության։ Որ երեխեք աղմուկ են անում, ուզում ես ասես։ Չէ։ Ասեմ դիմադրություն, բայց ոչ միայն։ դիմադրություն եղել է օրինակ խաղարապարակներից մեկը, անօրինական ձևով երկար տարիներ պարկինգ էր որպես օգտագործում, այսինքն այգին կտրել էին, գրպանիկներ էին բացել եւ պարկինգ էր դարձել։ Որ այգին։ Դա Հանրապետության կողքը գտնվող Օղակաձև։ Ոչ, Ղաչկարանների պուրակ այգում, այնտեղ այգին կտրվել էր, դարձել էր պարկինգ եւ նախարարության մեքենաները այնտեղ կանգնում էին։ Եվ այո, վարորդների կարծես մի 20-30 վարորդ շատ վատ ընդունեց այդ փաստը, որ պարկինգը փակվելու է եւ դառնալու է խաղարապարակ։ Նայեք, խաղարապարակի օրինակով էլ բերեմ, թե ազդեցությունը ինչքան երկարաժամկետ է եւ այս դեպքում մենք իրականում շատ արագ տեսանք իր ազդեցությունը։ 1 տարի առաջ, երբ որ մենք դիտարկում էինք, որ լավ, մենք հրավիրում ենք դրսից լավ մասնագետների եւ Հայաստանի այսպես ասած վաճառքի ամենագրավիչ կետերից մեկն էլ նա է, որ մենք ապահով, անվտանգ երեխաների համար շատ երեխայասեր ազգ ենք։ Եվ մենք հասկացանք, որ շատ լավ է, բայց երեխաների համար նախատեսված միջազգային ստանդարտներով լավ հանրային խաղարապարակներ կամ չկան կամ շատ քիչ են այս թիվը։ Եվ մենք առաջարկեցինք քաղաքապետարանին, թաղապետարանի հետ միասին տիպային միջազգային ստանդարտներով, ներառական, անվտանգ, վերջին լավագույն սարքավորումներով խաղարապարակներ սարքել եւ մեր գաղտնի հետին միտքը նա էր, որ մենք դա կանենք, որտեղ մենք երեխաների, որ մեր ռազմավարության մեջ երեխաները չկան եւ այդ ուղղությունը չկա, մենք խիստ պահում ենք մեր ռազմավարական ուղղությունները եւ չենք շեղում։ Բայց սա ոնց որ անուղակի ձևով մեր ռազմավարությանն էր նպաստում եւ մենք արդեն տեսնում ենք դրա արդյունքները։ Երբ որ մեր երրորդ խաղարապարակը արդեն պատրաստվեց եւ մենք առաջինից հետո անմիջապես մեզ երկու գործընկերներ միացան եւ երկու խաղարապարակները, երկու բիզնես կառույցներ մեծ սիրով եւ պատասխանատվությամբ նաեւ աջակցեցին, որ մենք եւս երկու խաղարապարակ կառուցենք։ Հաջորդ իսկ օրը նախ վարչապետ այցելեց երրորդ խաղարապարակ եւ զանգ ստացան կոմիտեից, իրենցից եւ մեզնից ուզեցին բոլոր նորմատիվները, թե ինչպես են կառուցված տիպային նախագծերը, ինչպես են կառուցված խաղարապարակները եւ ես գիտեմ, որ հանձնարարական կա, որ ամեն մարզում առնվազն 1 հատ նման խաղարապարակ, այո։ Եվ երկրորդը, որը նույնպես շատ ուրախացնում է, հիմա բոլոր բիզնեսները, շատ բիզնեսներ, այսպես ասեմ, այգիներ, խաղարապարակներ եւ նման ժամանցի վայրեր անվճար հանրային սկսել են կառուցել եւ անգամ անցած օրը լսեցի, որ ասացին ձերից լավն ենք սարքելու։ Աստծո սիրո, մենք միայն հենց դրա համար ենք մենք արել, մենք սկսեցինք այս շղթան, երբ որ 1 տարի առաջ մեկին ասում էր արի միասին բավական թանկ արժեն այս խաղարապարակները եւ սարքելը եւ հիմա խնամքը, maintenance-ը մեր վրա է, մենք անվտանգությունը, մաքրությունը եւ պահպանումը, որը դուք հասկանում եք 24 ժամյա է եւ հանրային տարածք է, այնտեղ մեծ բյուջեների հետ է կապված, մենք սիրով անում ենք, որպեսզի նաեւ որակը պահենք, որտեղ մի բան է դու լենտը կտրեցիր, բացեցիր եւ մի բան է հետո դա որ պատճաճի խնամելը եւ պահելը։ Եվ ես միայն ուրախանում եմ եւ մեզ համար մեծ ուրախություն է, որ հիմա ամբողջ Հայաստանով բում է գերժամանակակից խաղարապարակների սարքելու, որը մենք հասանք մեր ֆատակին։ Կակրաս այս թեմային է ուզում գայի, որ հավես cute բաներ եք անում քաղաքում, որ տրամադրություն է ստեղծում ու երևի շատ ռեզոնանս թողած նախագծերից մեկը Սարյանի վրայի այն Սիրուն Սարյանի պատկերն է, որ ինձ թվում է բոլորը այնտեղ նկար ունեն, բոլորը գիտեն դրա մասին, ունքը իրոք տրամադրություն է բանում։ Ուզում հասկանամ այդ вообще ոնց եք գտնում նոր նախագծեր, ինչ ֆինանսավորել, որտեվ ստեղ եթե ուզենա ինչ որ քննադատաբար մոտենալ, կասե որ ինքը ավելի շատ cute հավես բան է, որը շատ է երևում ոնց եք որոշում, որ տենց մաքսիմալ ազդեցություն ունենա, թե հենց դուր ելնում եք տրամադրություն ստեղծելու բանից, որը տենց անպայման չի ինչ-որ կառուցվածքային փոփոխություն լինի քաղաքում, բայց տենց համել տրամադրություն ստեղծող աուրա բարելավող ինչ-որ միջավայր լինի։ Ինչպես նշեցի, մեր ռազմավարական 5 ուղղություններից մեկը նաև տարածքային զարգացումն է, եւ Ըստվացակ ասեք տրամադրություն։ Եվ տրամադրությունը, այո, ուղղություն չի, բայց դա բոլոր մեր ուղղությունների տակ դա կա իրականում ետնատողով։ Եվ տեսեք, այդ նախագիծը իրականում ինքը
Նայեք, երբ որ Կերոն հիմնադրամը 2 տարի առաջ ստեղծվեց, մենք 2 ճանապարհ ունենք, կամ երկար մշակել ռազմավարություն, որով մենք շարժվելու ենք առաջ եւ որոշ ժամանակ գործնել, կամ սկսել գործել եւ զուգահեռ մշակել ռազմավարություն։ Մենք գնացինք երկրորդ տարբերակով եւ սկսեցինք որոշ նախագծել իրականացնել դեռ մոտավորապես ոնց որ ենթադրելով թե մեր լրիվ ռազմավարական ուղղությունները ինչպես կլինեն, մեր կանոնադրությունը ինչպես կձևավորվի եւ զուգահեռ սկսեցինք ռազմավարությունը մշակել։ Այսինքն այս աստիճանի աստիճաններ իրանք 100%-անոց մեր տրամաբանության մեջ չեն մտնում, չնայած որ մենք ունենք տարածքային զարգացման նախագիծ, բայց իրենք այսպես հնդածս եղավ այս նախագիծը եւ այստեղ Թաղապետարանը կենտրոնի եւ Մանեթալս ընկերությունը միասին մենք կոալիցիա կազմեցինք եւ ասեմ ձեզ որ թվում էր թե այդպես միայն սալիկներ ամրացվեցին եւ այնտեղ չգիտեմ երկու հատ քար ուղվեց իրականում խորքային ամբողջովին փոխվել են այդ քարերը մաքրվել են վերևում պուրակ կար կիսաքանդ վիճակով սարքվել կանաչապատվել է ջրահեռացման համակարգն է դիմացի նույնպես մայթը գիտեք ինչ էր արված նեղացված էր եւ պարկինգի համար տարածքը հիմա մենք հետ բերեցինք օրիգինալ մայթի չափսով, որը լուսավորեցինք ամբողջը տեսնում եք եւ իսկապես սա մեզնից անկախ դարձավ Երևանի այցակարգներից մեկը ինչալոց եւ այս ամառ մենք այնտեղ մեր սիրված մյուս նախագծներից մեկն ենք անում երաշտական աստիճաններ նախագիծն ենք անում ամեն ուրբաթ ժամը 6-ին Ասարյանի աստիճանների վրա որևիցե խումբ է հանդես գալիս եւ քաղաքում էլի ստեղծում է այդպես մթնոլորտ սա էլ հանրային բաց նախագիծ է մենք հայտարարել ենք մրցույթ երաժիշտների ովքեր կուզեն դիմել որ այդտեղ ամեն ուրբաթ հանդես գան եւ պատկերացրեք դե 13-14 լավ 16 համերգ է նախատեսում ամռան ընթացքում մինչև աշնանսկիզբ մենք 90 հայտ ունենք ովքեր դիմել են որպեսզի այդտեղ ելույթ ունենան եւ ինչը մեզ շատ ուրախացնում է այսինքն մարդիկ իսկապես միանում են մեր արժեք ստեղծող միջավայր փոխող իսկ կենտրոնից ուզում եք մի քիչ ընդլայնվեք որտեվ այդ ամեն ինչը կենտրոնում մեր մոտ շատ գերհագեցած է կենտրոնը Այո, ոչ միայն կենտրոնից համայնք օրինակ ոչ միայն կենտրոնից տեսեք նաև քանի որ մենք խոսում ենք Հայաստանի զարգացման ծրագրերի մասին նաև մարզերում մենք առաջիկայում կունենանք ծրագրեր եւ ունենում մենք օրինակը բերեմ մեր առաջին մարզային ծրագիրը դա Դիլիջան քաղաքում իրականացեցինք այբ դպրոցի հետ համատեղ Դիլիջանում կա 1 պետական ավագ դպրոց եւ կա 2 այբ դպրոցը եւ UWC-ն գիտեք եւ պետական դպրոցի ավագ դպրոցի ուսանողները կարծես մի քիչ տենց դեմոտիվացված, այո, դեմոտիվացված դե պետական տենց դպրոց է, որտեղ ուսանողները այդպես մոտիվացված չէին եւ ոգևորված չէին։ Մենք այբ դպրոցի հետ համատեղ իրենց լավագույն այպրո կրթական նախագիծը մեկ ուսումնական տարով, այսինքն սեպտեմբերից մինչև մայիս բերեցինք ավագ դպրոցի 9-րդ 10-րդ դասանի երեխաների հետ, արեցինք այդ project management կրթական ծրագիրը եւ գիտեք մենք ուղղակի ապշած ենք թե ինչ արդյունք գրանցվեց այսինքն երեխաները որոնք սկզբում ունեցան այսինքն խմբավար ում հետ միասին ես դասավանդել եմ այբում հենց այդ ծրագրով այո եւ մենք որ տեսանք թե սկզբում երեխաները գիտեք մի հատ նկատողություն չէ նկատառում էր անում հուզվում նեղանում գնում էին չէին ընդունում այսպես դեմոտիվացվում են վերջում երբ որ մայիսին մենք արեցինք պաշտպանությունը ժյուրիի անդամները 9 տարիքով մեծ հաջողության հասած բիզնեսից ոչ միայն բիզնեսից մարդիկ էին եւ տեսնեք թե իրենք ոնց էին իրենց գաղափարները վիճարկում, բանակցում, ապացուցում, որ իրենք են ճիշտը։ Մենակ դա արժեր այս նախագծի իրականացումը, որ մենք ուղղակի մեր աչքով տեսանք, թե մի քանի ամսվա ընթացքում երեխաները ինչքան փոխվեցին, ինչքան նայեք, դուք այբում եք դասավանդել ու հենց այբում, Երևանի այբում։ Երևանի երեխաները շատ ճիշտ նկատառում։ Բայց այդ ինչ որ նկարագրեցիք, իրանց հետ էլ էր, մենք նույնիսկ դրան նախապատրաստում ենք, որ սկզբից դες հարցեր են տալու, փորձելու են այդ ծրագիրը հիմնավորեք, որպեսզի այտենց մի քիչ թե կասկած մտցնեն բան ու հա իրանք էլ ոնց որ վառվում են եւ վերջում արդեն որ սա պրոջեկտը գրեթե ավարտին հասնի արդեն սեփականատիրոջ մի տեսակ բանով են մոտենում դե պատկերացեք մարզի երեխաների մոտ դա ինչքան ակնհայտ փոփոխություն էր
որ մենք տեսանք եւ արձանագրեցինք եւ քանի որ ծրագիրը հաջողված էր, մենք հիմա շարունակել ենք այլ մարզերում։ Այդ ուզում եի հարցնել, շարունակության հույս կա, որտեղ երեխեքը բան կլինեն, էլի կտխրեն, որ ինչ որ լավ բան եղավ ու Չէ, սա պիլոտային էր, մենք մի մարզում, մի քաղաքում վերցեցինք, փորձեցինք, բայց քանի որ նման հաջողություն գրանցվեց, մենք հիմա այլ մարզերում, հիմա այ վերջնականացման փուլում ենք, թե որ մարզում, որ քաղաքում շարունակությունն ենք անել։ Եվ այսպես YouTube-ի մոնետիզացիան գալիս է Հայաստան ու եթե դու մտածում էիր, որ ճիշտ կլինի ինչ-որ հաղորդում, ոդկաստ սկսեմ YouTube-ում, այդ մոմենտն է։ Բանն այն է, որ մեր Spin Ideas Agency-ն զբաղվում է YouTube-ի հետ կապված բոլոր հարցերով, այնպես որ զարգացնել, շատացնել, մոնետիզացնել, սկսել հաղորդում, փոխել հաղորդում, ավելի լավը դարձնել հաղորդումը, համեցեք Spin Ideas։ Ցանկացած ոճի, ճաշակի, տաղավար, փոքր, մեծ, շատ մեծ, լսարանով, առանց լսարանի, մի խոսքով ամեն ինչ տեղ ունենք, ինչպես եւ մարքեթինգային ծառայությունների ողջ ցիկլը։ Ձեր ոդկասթի ստուդիան կարող է ունենալ այս տեսքը կամ այս։ Հիմա պատկերացրեք, որ մենք ունենք 9 այսպիսի ստուդիա, այսինքն 36 տարբեր դիզայն ըստ ձեր ճաշակի։ Ու սրանք դեռ փոքրերն են։ Ունենք նաև մեծ ստուդիաներ ավելի մեծ նախագծերի համար։ Բարև ձեզ, սիրելի YouTube-ա։ Հոп, այս տաղավարը արդեն վերցրած է։ 21-րդ դարում քոնթենթը արքա է, որ ոլորտից էլ լինեք։ Ֆինանսներ, իրավաբանություն, քաղաքականություն, արվեստ կամ ուրոլոգիա։ Հոպ, ուրոլոգիան արդեն զբաղված է։ Դուք ունեք արժեքավոր ասելիք։ YouTube պրոդյուսերները հատուկ ձեզ համար կանցկացնեն հետազոտություն եւ կգտնեն լավագույն ֆորմատը։ Մեր ամենազբաղված հաճախորդները կարող են գալ ամիսը 1-2 անգամ կամ նկարահանվել լայվ ֆորմատով։ Կներեք, այնուհետ Spin-ի post-production թիմը կմոնտաժի ձեր հաղորդումը, դիզայն թիմը այն կփաթեթավորի, մարքեթինգային թիմը կզբաղվի առաջխաղացմամբ սոցհարթակներում, իսկ մասնագիտացված YouTube թիմը, որից երկրում այլևս չկա, իր ձեռքը կվերցնի ձեր ալիքի կայացումը։ Spin Ideas Agency-ում մենք հաշվի ենք առել ամեն մանրուք ձեր ժամանակը խնայելու եւ արդյունավետությունը բարձրացնելու համար։ Հիմա եկեք բացահայտենք AUX-ը։ AUX-ը ինքը իրանով արդեն պատմամշակութային էր, հիմա ոնց ենք այն մաքսիմալ օգտակար դարձնում քաղաքի համար։ Սաքսոֆոնիստի մասին էլ խնդրում եմ պատմեք, որտեղ շատերը տեսել են։ Իրական դուք մի քիչ շփոթում եք, սաքսոֆոնը հնչում է Պուշկինի 38 հասցեում Կերոնի գրասենյակի պատշգամբից։ Սաքսոֆոնիստին։ Մի մոռացեք, ուղղակի Պուշկինի վրա արդեն ավանդույթ է դարձել։ Ոչ։ Երբևէ, որտեղ AUX-ը հակը ամբողջովին եւ խորը շինարարության մեջ է։ Okay։ Բայց ոչինչ, Պուշկին 38, կենտրոնում գործել է սաքսոֆոնիստը։ Ասեմ, որ դա այո, շատ հետաքրքիր քաղաքային միջավայր է եւս փոխում, որտեղ ժամը 1-ին ամեն 5 շաբթի հիմա մեզ մոտ սաքսոֆոն է նվագում եւ մարդիկ հատուկ գալիս են մոտակա շրջաններում լանչի ժամին, որպեսզի այդ քաղաքային միջավայրը վայելեն։ Սա արդեն 3-րդ տարին է մենք իրականացնում ենք եւ էլի փոքրիկ աննշան նախագիծ է, բայց հավատացեք իր ազդեցությունը շատ եւ անգամ չգիտեմ, անցած օրը պոլիտեխնիկի ռեկտորի հետ ենք նաեւ խոսում, ասում է ոգեշնչված ձեր եւ Սարյանի աստիճանով հիմա իրենց Բաքում կան աստիճաններ, էլի տենց սալի կապատել են եւ ոգեշնչված մեր երաժշտից նաեւ իրենք ունեն թամանյանական իրենց շենքը, որ Տերյանի վրա է, մեծ պատշգամբներ ունեն, ասում են նաեւ ուզում ենք այդ երաժշտականը հենց այդ շղթայական ռեակցիան եւ մարդկանց դրական լիցքերով լցվելն էլ մեզ համար լավագույն ստացված նախագծի 20 տարի առաջ որ ուղղակի երաշտական գործիքով մտնում էիր պոլիտեխնիկ, կռիվ էր սկսվում։ Տեսնում եք։ Այն ժամանակ կարելի էր ծրագիր անել չտփելուն, նվիրվածել երաշտական գործիքով։ Տեսնում եք ոնց է միջավայր փոխում։ Ուղղակի պետքա համառորեն հավատալով աշխատել եւ արդյունքը լինում է AUX-ի վերաբերյալ։ AUX-ի նախագիծը մեզ համար ամենասիրված, բայց նաև ամենաբարդ եւ նախանձախնդիր նախագիծն է, ինչու, որտեվ մենք համարձակություն վերցեցինք, երբ այն էլի հետ վերադարձվեց շենքը պետությանը եւ պետությունը պետգույքը հանեց աճորդի, վարձակալության աճորդի, մենք մեր գործընկերների հետ մասնակցեցինք այդ աճորդին եւ
շահեցինք այն վարձակալելով եւ պայման կար պետության կողմից, որ մենք ամբողջովին պետք է ներդրում անենք շենքի վերակառուցման, վերականգնման մեջ մենք սիրով համաձայնեցինք այդ պայմանին, ներսից դրսից եւ սկսվեց այդտեղ նոր սկսվեց կինոն։ Ինչի՞։ Որովհետեւ երբ որ դու մտնում ես ու արդեն մասնագետների հետ սկսում ես շենքին նայել եւ տեսնում ես թե ինչ աստիճան այդ շենքը ավերվածությունների է վերածվել, ինչեր են արվել այդ շենքի հետ, ոնց է ժամանակի ընթացքում այդ շենքից մի մաս կտրվել, առանձնացվել, ինչպես են վնասվել պատերը, առաստաղները, հիմքերը այդ շենքի, քանի որ ճիշտ կպած կառուցված էր շենք, որը հիմա չկա։ Հելենալեն։ Այո, եւ հիմքերն անգամ շենքի վնասված էին եւ հիմա այդ ամբողջ ամրակայման շենքից քարերը վնասված, պատոհանները փայտյա 100-120 տարվա պատոհանները վնասված, շենքը առանձնանում է նաև իր շատ գեղեցիկ գմբեթներով մետաղյա, ամբողջովին քայքայված։ Вообще հետ վերադարձրեցիք ձևակերպը։ Ճիշտ կլիներ, եթե անկեղծ լինեմ, ճիշտ կլիներ այդպես անել, բայց քանի որ մենք պատասխանատու ենք մեր ցանկացած քայլի համար եւ մեծ խնամքով եւ նախանձախնդրությամբ ենք վերաբերվում մեր խոսքին եւ մեր ծրագրերին, մենք հետ չենք վերադարձել, բայց 2 տարի արդեն հոկտեմբերին կլրանա 2 տարին, որ մենք ամեն ամիս վճարում ենք վարձավճար մեր գործընկերների հետ միասին, բայց դեռ ակտիվ շինարարական փուլում, այսինքն շինարարական չէ դեռ վերականգնողական փուլի մեջ ենք։ Այ երևի 1 ամսվա մեջ կավարտենք պատոհանների ռեստավրացիան։ Բայց հնարավոր է ստանալ արդեն այնպիսի շինություն, որ մոտակա 50, չգիտեմ, 100 տարին արդեն աշխատանքը այդ որակով են ռեստավրացիան, օրինակ նույն պատոհանները մենք հրավիրեցինք դրսից լավագույն մշակման մասնագետներ, որոնք ցավոք Հայաստանում չկային, եւ ռեստավրացիան 8 ամիս է այդ պատոհանների պատմական, որտեղ գիտեք, պատոհանները այդ շենքի ամենագեղեցիկ նախշերից, դետալներից են եւ պատոհանները այ շուտով արդեն պատոհանների հատվածը կավարտենք։ Հիմա ֆասադային եւ գմբեթների աշխատանքներն են գնում եւ զուգահեռաբար ներսի ամրակայման, ամրացման ու արդեն շինարարական աշխատանքները։ Կերոն հիմնադրամի նկուղն է, թե նկուղը կարծեմ ինչ-որ ուրիշ մարդու։ Այո, նկուղը սեփական է եւ այնտեղ առանձին բիզնես է գործում։ Ինչն էր նպատակը Կերոնի այդ շենքի վարձակալության։ Նախ եւ առաջ մենք իմացանք, որ շենքը ուզում են վարձակալել եւ տարբեր տեսակի բիզնեսների համար անեն։ Ինձ համար, որպես երևանցի, որպես Կերոնի տնօրեն, շատ կարևոր են, որ այս պատմական եզակի մնացած շենքերը հասանելի լինեն հանրությանը, բաց լինեն, հասանելի լինեն։ Եվ տեսեք, առաջի հարգում գործելու, որը նույնպես շատ ընդունված ձև է, որ պատմական շենքերում գործելու է լյուքս դասի խանութ, բայց իր հասանելիությունը հանրությանը այդքան շատ չի լինելու։ Իսկ երկրորդ հարկում, որտեղ Կերոնն է գործելու, մենք բացում ենք թանգարանային տարածք։ Այստեղ մենք արդեն հենց հիմա 2 տարի է մենք բանակցությունների մեջ ենք, կներեք չեմ կարող նշել, որ թանգարան է, բայց աշխարհահռչակ թանգարաններից մեկի հետ, ով սկզբից չէր ուզում Հայաստանի անունը անգամ լսել եւ դիտարկել Հայաստանում ցուցադրություն ունենալը, որտեղ երբևէ ռեգիոնում անգամ չի ունեցել ցուցադրություն, իսկ հիմա մենք արդեն հաստատված գործերի ցանկ ունենք, որոնք գալու են Հայաստան եւ ցուցադրվելու են, ու սա պատմական մեր երկրի համար ցուցադրություն է լինելու, որով կբացվի Գարնանը հուսով ենք ԱՕՔՍ-ի շենքը։ Okay, այդ լավ է, ես ավելի վատ էի։ Հա, չէ, հուսով ենք 2.5 տարի անց, հուսով ենք որ կբացվի։ Իսկ կաֆե ռեստորանային էլեմենտներ լինելու են։ Մարդիկ կուզենային իմանալ։ Ես չէ, մարդիկ։ Ոչ։ Okay. Գնայք, կտուրին կարող է բարբերաբար ինչ-որ միջոցառումներ անցկացվեն, բայց բարբերաբար, որովհետև ինքը կտուրն է եւ նախատեսված չի հիմնական գործունեություն ծավալելու համար, կարող է ինչ-որ երեկոներ անցկացվեն, բայց որպես ռեստորան ոչ չի գործելու շենք։ Որովհետև Միշելով մի պահ հենց երկրորդ հարկը այն բալոնչիկով սև ներկով ներկել էին ներսից ու այլանդակություններ էլի ստա։ Ու վստահ եմ, եթե ցանկացած ուրիշը շահեր, ռեստորան կամ կաֆե պետք է լիներ, կասեին անունը այդպես տուրիստների համար, գրավչություն բան,
բայց ամենաեկամտաբերը կլներ դա էլի, այսինքն զուտ բիզնեսի տեսանկյունից փաստորեն դուք իրոք սոցիալական պատասխանատվություն եք թանգարան բացելով դուք հասկանում եք, չէ՞, որ բիզնես կոմպոնենտը 100 տարել այդտեղ գործի թանգարան, դա երբեք չի կարող բիզնես պրոյեկտ լինի, բայց մենք տենց անհույս լավատես ենք եւ կարծում ենք, որ ամեն դեպքում նաեւ նման նախագիծերը արդեն կարժևորվեն մեր երկրում եւ անցած օրը խոսում ենք, գիտեք, բիզնեսներից մեկի հետ, ասում ենք, որ Փառք Աստծո, արդեն մեզ մոտ միայն դրամ վաստակելը, միայն բիզնես անելը արդեն կարծես հասունացել ենք եւ նաեւ հանրային շահն ենք դիտարկում եւ նաեւ արժեքների մասն ենք խոսում, այսինքն բիզնես անելուց նաեւ շատ կարեւոր են արժեքները եւ մենք վստահ ենք, որ լավ գործընկերներ կգտնենք նաեւ այս ճանապարհների վրա եւ գտնում ենք։ Իսկ հայ գործարարը ինքը փոխվել է, որովհետև մենք ունենք այդպես մի հատ 90-ականներից եկած բարձրատիպ հայ գործարարի, մյուս կողմից ձեր պատմությունները համագործակցության, այս կորպորատիվ ինչ-որ սոցիալ պատասխանատվության, այսինքն կա բիզնեսում այդ բանը, որ մենակ հարկերը չեն, այլ պետք է նաև օգտակար լինես։ Ես չի որ պետք է գնահատական տամ դրան, բայց լինելով Կերոն հիմնադրամի տնօրեն եւ տեսնելով թե տեսեք 2 տարում մենք այնպիսի արժեք համակարգ ձևավորեցինք եւ այնպիսի նախագծեր ենք իրականացնում եւ կարեւորը ասում ենք, որ տեսեք մենք անում ենք եւ եթե դուք կիսում եք մեր արժեքները եւ մեր ստեղծածի որակը, եկեք միացեք, միասին անենք, սիրով, որտեվ սա ընտանեկան չնայած որ հիմնադրվելով մեր հիմնադիրների կողմից, բայց իրենք այն նպատակով են ստեղծել հիմնադրամը, որ այն դառնա բաց հանրային, այսինքն ինքնա բաֆ հիմնադրամ ինքնաֆինանսավորվող եւ ես ուրախությամբ իսկապես կարող եմ նշել, որ այսօր շատ պատասխանատու ընկերություններ մեզ իսկապես արձագանքում են, իրենք են գալիս մեզ դիմում, թե միասին ինչ կարող ենք ավելի լավ անել երկրի համար եւ գիտեք, չգիտեմ, ամեն տեղ կա միշտ շահ, իհարկե win-win տրամաբանությունը միշտ կա, բայց երբ որ տեսնում ես, որ մարդիկ իսկապես գալիս են քո նախագծին, ասում են ինչով օգնենք, ինչպես անենք, մեր ասելով ես նկատում եմ բոլորիս, որտեվ Կերոնի ցանկացած նախագիծ դա ուղղված է բացառապես Հայաստանի զարգացմանը։ Այսինքն մենք ինքներս որևէ նախագիծ չենք իրականացում, միշտ մենք ունենք գործընկեր, ում հետ միասին մենք անում ենք որևիցե նախագիծ Հայաստանի համար։ Նույնը բժշկական համալսարանի օրինակով։ Այդ այլ հայս հասկանանք, հա, ես ուղղակի այդպես երկու բառով ասեմ, շատ մեծ գրադարան է, որը կարելի է թիվը ասեմ, որովհետև մեր զրույցի ժամանակ հնչեց թիվը, իմ մոտ հիշվեց այդ թիվը, 3 միլիոն դոլարի ներդնում գրադարանի մեջ, մնացածը պատկերացրեք ինչ էր այնտեղ, երևի տենց AI ռոբոտներով կամ չգիտեմ, մի հատ բացատրեք այդ ինչ գրադարան է եւ ոչ միայն։ Տեսեք, այս նախագիծը նույնպես առաջացավ մեր հիմնադրման եւ առաջի օրերին, երբ մենք հանդիպեցինք Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտորի հետ եւ զրուցում էինք բժշկական համալսարանը լինելով առաջատար համալսարան այսօր Հայաստանում միջազգային սերտիֆիկացիա ունեցող 30 երկրից շուրջ 3000 միջազգային ուսանողներ ունեցող առաջատար համալսարաններից մեկն է եւ երբ զրուցում էինք խնդիրներից, կարիքներից եւ զարգացման հեռանկարներից, խոսք գնաց նաեւ գրադարանի մասին։ Եւ մենք այցելեցինք գրադարանը, որը ցավոք սրտի 21-րդ դարի ժամանակակից նման բուհի ստանդարտներին չհամապատասխանող տարածք էր եւ այդքան ուսանող ունենալով հանդերձ 600 քառակուսի տարածք զբաղեցնող տենց սովետական մի միջավայր էր այնտեղ տիրում եւ մենք միջազգային մրցույթ հայտարարեցինք եւ հրավիրեցինք նիդերլանդական ընկերության, ով մասնագիտացած է հենց գրադարանային ճարտարապետության մեջ։ Տեսեք, դա շատ կարեւոր է։ Իրենք կառուցել են Erasmus, Ռոտերդամի Erasmus համալսարանի գրադարանը, Հագայի թագավորական գրադարանը, այսինքն մարդիկ մասնագիտացած են երկու ուղղությամբ հիմնականում պատմամշակութային շենքերի վերականգնում եւ գրադարանային։ Իսկ Հերացու փողոցի վրա գտնվող բժշկական համալսարանի այս շենքը եւ պատմամշակութային է եւ գրադարան որպես ծառայում։ Ի ուրախության մեծ մենք կարողացանք նաեւ բանակցել եւ այսօրվա ներկայիս գրադարանը 600-ի փոխարեն լինելու է 3000 քառակուսի մետր, որը տպավորիչ այլևս չափերի գրադարան է լինելու եւ լինելու է մեր երկրի համար օրինակելի կրթական գրադարանից վերածվում է կրթական
կառույցի տարածքի կենտրոնի, որտեղ ես Հելսինկիում գնացի այդ իրանց հայտնի գրադարանը, որը դե գրադարան, որ ասում են գիրք ենք պատկերացնում, բայց այնտեղ ցանկացած մարդ կարար գար 3D print աներ, երկձայնագրեր, կարու ձև աներ, խաղեր վերցներ, տաներ, խաղար կամ հենց մի խոսքով մի հատ կենտրոն էր, որտեղ բոլորը գնում էին ու գիրքը տենց հա կար, բայց 500 activity-ներից մեկն էր էլի մոտավորապես։ Դա մի քիչ մասնագիտական է, ավելի քան որ բժշկական համասարան, բայց բժշկական համայնքն էլ առողջապահությունը մեր երկրի համար առաջատար ուղղություններից է եւ սա դառնալու է, այո, ոչ միայն ուսանողների համար, այլ ամբողջ դասախոսական կազմի համար, բժիշկների համար, պրոֆեսորների համար դառնալու կրթական մեծ կենտրոն։ Եվ այստեղ էլ ասեմ, որ ոչ միայն մենք վերափոխում ենք այս տարածքը, որը հուսով նույնպես գարնանը արդեն պատրաստ կլինի, այլ նաև մեր տաղանների ֆոնդ նախագծով հրավիրում ենք դրսից մասնագետ, ով 3 երկրում ունի նման կառույցները ղեկավարելու մեծ փորձ եւ գալու է եւ զբաղվելու է մենեջմենթով այս կենտրոնի, որը նույնպես շատ մեծ ներդրում է, որտեվ մի բան է դու այդպես անես եւ հետո ախր շատ կարեւոր է հետո պահելը եւ ճիշտ գործարկելը ցանկացած ծրագրի։ Մենք երկարաժամկետ ենք ամեն ինչին նայում։ Դրա համար հենց հրավիրում ենք դրսից այ վերջի փուլ եմ մտնում մասնագետի հետ բանակցային եւ իր ծրագիրը ինքը իր 5 տարվա տեսլականն է ներկայացրել, թե ինչպես է վերափոխելու կենտրոնը, ինչպես է զարգացնելու եւ ուզում եմ ասեմ համապարփակ մոտեցում ենք ներկայացնում ունենում ցանկացած նախագծի շուրջ։ Այդ գրադարանի հետ կապված իմ մոտ տենց տրավմա կա, մեր մոտ Բրյուսում երբեք չկային դասագրքեր։ Ու տենց ինչ որ քսերոքսներ են կանում ու սովորական պատմության դասագիրքը տենց ուզում էի սովորի, ասում էր մենակ այս դասագրքով քաղաքում 2 հատ էր, ինչ որ իրարից խլում ենք, բան ենք անում, անկապ ինչավ այդ։ Ու հիշում եմ բժշկականում էլ ասում են դե դա ինչ որ դասագրքեր կան, բայց մենակ այս մի լեզվով են, այս մի լեզվով չկան, ուզում իմանամ արդյոք նաև դասագրքեր կլինեն այդ գրադարանում։ Հա, կլինեն, բայց այդքան շատ չեն լինի Սերգեյ ջան, որտեղ իմ ու ձեր ուսանող տարիներից շատ բան է փոխվել, հիմա դասագրքերը այդքան էլ տպված չեն, այլ վիրտուալ են եւ շատ կարեւոր է ունենալ հատկապես բժշկական համալսարանի համար միջազգային լավագույն ամսագրերի, գիտական կենտրոնների բաժանորդագրություն ունենալն է շատ կարևոր եւ դա էլ նույնպես լինելու այո շատ այդ շատ լավ է բայց ես նաեւ այստեղ եթե թույլ կտակ ասեմ որ մենք քանի որ պրոյեկտի գումարը բարձրաձայնեցիք եւ ինքը ահռելի ծախսատար պրոյեկտ է մենք հիմա հանրային դրամահավաք ենք բացել այս պրոյեկտը իրականացնելու համար եւ յուրաքանչյուր ոք ով ուզում է իր լուման ունենալ այս պրոյեկտի միջազգային ստանդարտներով կրթական կենտրոն մեր երկրում հայրենիքում ունենալ համար կարող է մասնակից դառնալ եւ այստեղ կան նաեւ այլ հնարավորություններ ամբողջ աշխարհում տեսեք ես վերջերս Տորոնտոյում էի եւ այնտեղի top 20 համալսարանից մեկը աշխարհի Տորոնտոյի համալսարանում էի եւ հայտուկ այսեցի գրադարան եւ տեսեք այնտեղ էլ գրադարանում ամեն սրահ, անգամ նախասրահ, ամեն անկյուն ուներ իր դոնորի անուններ գրում, որը միջազգային ընդունված պրակտիկա է, այսինքն մարդը, ընտանիքը, անհատը, կազմակերպությունը, եթե ներդրում է ունենում, իր անվամբ են անվանակոչում եւ դա մնում է պատմության մեջ, այսինքն ես ման էի գալիս եւ շրջում էի նայում էի այդ մարդկանց, ովքեր ներդրում են ունեցել գրադարանում, իսկ դա ազնիվ պատվաբեր եւ շատ մեծ հարգանքի արժանի ժառանգություն է, որ դու կարող ես քո ընտանիքին թողնել, երբ որ դու նման տեղ ներդրում ես անում կրթական նախագծերում։ Դարձեք մեծանատ, մենք կթողնենք հղումը description-ում անպայման, դուք էլ կարող եք մեդիչիների պես։ Այո։ Ամերիկյան համալսարանի այնտեղ պատերին Մանուկյան, ով ինչ ներդրել ասեն սիրուն բանը, այտենց կարելի է մի հատ բան մտածել։ Մարդիկ սիրում են կինոյի վերջի կրեդիտի մեջ իրանց անունը Յանով անունը։ Լինելու է պատին մշտական կինոն, եթե մի քանի վայրկյանը բժշկական համալսարանի պատին այդպես իրենց անունը կգրվի։ Շատ կայֆ է։ Դե քանի որ շատ լավ է գնում ամեն ինչ, մի հատ փոքրիկ սկեպտիկ մի հատ բան էլի հնչեցնեմ։ Ինձ հետաքրքիր ոնց եք ինչ research եք անում մասնագետներին բերելով, օրինակ թատերական ոլորտում, որովհետև գիտեմ որ Սունդուկյանում բերել եք մասնագետ,
Բացի նրանից, որ մի երկրից, որը ունի թատերական ավանդույթներ, այլ նաև փոքր քաղաքից փոքր թատերական խմբակի ղեկավար, որը նաև հայերեն չի դիրապետում, ուղղակի ես տեսել եմ իր ներկայացումներից մեկը ու դե շատ վատներ ու այնտեղ տես հայերենով չկա ադապտացիա, էլ օրինակ անգլերենում կա knock knock joke, տես կլասիկ knock knock who's that KGB եւ այլն։ Այստեղ sense լրիվ բառացի թարգմանված ու sense նաև սյուժետային գծերը անհասկանալի, այսինքն ինքը եթե նույնիսկ հրաշալի անձնավորություն է, չի կարող վերահսկել թատերական այդ process-ը, հա, այսինքն ցանկության դեպքում ոնց է որոշել, որ հենց տենց երկրից, տենց տեղից տենց մարդ բերվի։ Շնորհակալ եմ Սերգեյ ջան, ցանկացած կարծիք մեզ համար շատ կարևոր է եւ շատ գնահատելի։ Սակայն թույլ տվեք չհամաձայնվել ձեր կարծիքի հետ փաստերով, ինչու, որովհետեւ Ջոն Բլոնդելը ժամանել է Հայաստան հունվար ամսին եւ ինքը իրականում բավական մեծ ռեյտինգով համարվում է բեմական բեմադրիչ եւ իր բեմադրած ներկայացում կարծում եմ որ դուք նայել եք որովհետեւ դեռ հասցրել է 1 այս 4-5 ամսում 1 ներկայացում բեմադրել առաջի անգամ Հայաստանը մասնակցելու է Վերոնայում իրականացվող շատ երկար պատմություն ունեցող թատերական միջոցառման փառատոնին, որտեղ ներկայացվել է Ջոնի հենց բեմադրած ներկայացումը եւ իրականում արդեն մենք տեսել ենք, որ որոշ քրիտիկների բավական դրական արձագանքի արժանացել, բայց իհարկե հանդեսատեսի կարծիքն էլ շատ կարեւոր է։ Դուք տեսել եք ինչ որ ներկայացում, դուք օքեյ եք։ Մեկ ներկայացման մասն է խոսքում, դեռ այդ մեկն է բեմադրել։ Ես պրեմիերան Հայաստանում լինելու է սեպտեմբերին, չեմ հասկանում դուք ոնց եք տեսել, որովհետեւ Չէ, դա չեմ տեսել, 2 տարի առաջ եմ տեսել, 2 տարի առաջ ինքը ախր Հայաստանում գիտեմ, հրավիրվել էր ներկայացումներ դրել։ Եվ իրականում այսպես է արվում կառույցների հետ։ Իրենք գտնում են լավագույն մասնակիցներ, նույնը սիմֆոնիկի, ֆիլհարմոնիկի, թատրոնի եւ կինոյի ինստիտուտի կառույցներն եմ թվում, որտեղ մենք հիմա համագործակցում ենք Գեղասահքի ֆեդերացիայի հետ ենք աշխատում հիմա, որ վերել ենք իրենց տրեյներ դրսից եւ իմչած Գեղասահքը մեծ հաջողություններ է գրանցում նաեւ մեր երկու տաղանների Հայաստանի Հանրապետության քաղաքացի ձեռք բերելուց հետո մենք իրենց աջակցում ենք։ Մասնագետները ասում են, որ իրենք վերջին օլիմպիադային եւ համաշխարհային խաղերին լավ արդյունք գրանցեցին, բայց ասում են, որ 4 տարի հետո մենք աշխատում ենք այդ ուղղությամբ լավագույն մարզիչներին, խորեոգրաֆներին եւ բեմական համարներ բեմադրողներին ներգրավել ենք, որպեսզի առաջին top 3-ում հայտնվենք եւ աշխարհի եւ օլիմպիական հաստվածն առաջ։ Ուզում եմ ասեմ, մասնագետները ընտրվում են կառույցների կողմից մեծ կոնկուրսի եւ հետազոտության հիման վրա, առաջարկվում են արդեն մեզ, մենք բանակցում ենք իրենց նաեւ աշխատանքային պայմանները, ինչպես նշեցի, այդ երկար Հայաստանում ապրելը եւ այլն, եւ միայն այդպես երկար process անցնելուց հետո մասնագետը հրավիրվում է Հայաստան։ Դա շատ լավ, կարևոր է դուք գոհ եք։ Կարևոր է, այո, հույսեր լինեն եւ արդյունքներն են խոսում իրենց մասին, տեսնենք։ Բնականաբար, ինչպես ցանկացած տեղ կարող են լինեն սխալներ, որտեղ մենք գործատու ենք, մարդ ենք հրավիրում աշխատանքի եւ լինում է, որ 10-ից 1-ը չի համապատասխանում մեր պահանջներին կամ մեր ակնկալիքներին կամ թիմի մեջ չի ինտեգրում։ Նման դեպքեր կարծում եմ կլինեն, դեռ չենք ունեցել, բայց կունենք։ Գլոբալ այդ խճանկարի մեջ հիմնականում շատ տենց ազդեցիկ դրական ու իրոք միջավայր մտնոլորտ փոխող ծրագրեր են ու դրա համար հետաքրքիր է այլ ինչ նոր լավ բաների սպասենք նենց համ տրամադրություն փոխող, համ կրթություն, մշակույթ։ Ես կուզեի նաև խոսել մեր շատ նուրբ զգայուն նախագծի մասին, Վերնատան մասին։ Հա, իդեպ շատ հենց տենց նուրբ ու զգայուն գիտեմ ինչա կատարվում այնտեղ։ Մի փոքր բացեք փակագծերը։ Տեսեք, քանի որ Գերոնը մարդկանց մասին է եւ մարդկանց շուրջ, մենք արժևորում ենք մարդուն եւ իր ստեղծած արժեքները մեր ռազմավարական ուղղություններից մեկն էլ հենց նա էր, որ մենք ունենանք մի ֆիզիկական տարածք, որտեղ Հայաստանի համար արժեք ստեղծող, նախանձախնդիր, նույն արժեքները կիսող մարդիկ կունենան հանդիպավայր ոչ
ֆորմալ փորձառությունների համար եւ կարծես մեր միտքը իրականացավ շատ պատահականորեն, բայց ոչինչ պատահականորեն չի լինում մեր Կերոնի գրասենյակի աֆրիկյանների պատմական առանձնատան, որը 1902 թվականի շենք է, երկրորդ հարկում տարածք ազատվեց եւ մենք վարձակալեցինք այդ տարածքը եւ վերականգնեցինք կիսավեր պատմական Երևանում եզակի առաջին քարաշեն տներից մեկը։ Ես եղել եմ շատ սիրունա, իրոք շատ գեղեցիկ։ Գիտեք, գեղեցիկ նրանով որ պատմական մաքսիմալ պահված է իր պատմական շունչն ու ոգին։ Այսինքն ինչը հնարավոր էր պահպանել, մենք պահպանել ենք, ինչը հնարավոր էր ռեստավրացնել, մենք ռեստավրացրել ենք։ Ու ինչը այնտեղ կատարվում է։ Եվ մի ակումբ է ստեղծվել, փակ ակումբ, որի ոգեշնչումը եկել է, տեսեք, Թումանյանական վերնատնից, եկել է աֆրիկյան եղբայրներ, ովքեր ապրել են այս շենքում, ճիշտ դիմացը ունեցել են աֆրիկյան եղբայրների ակումբն է գործել, որը եղել է Երևանյան ակումբ, որտեղ քննարկվել են տարբեր հարցեր եւ խնդիրներ։ Ոգեշնչումը ստացել ենք նաեւ 70-ականների ավարտին, 80-ականների սկզբին հայ մտավորականների, տեսեք Սիլվա Կապուտիկյան, Վիկտոր Համբարձումյան, Քոչար, Շիրազ, մի խումբ մաթեմատիկոսներ հավաքում էին այս մարդկանց, տենց բան, հա, պետք է գախնի հավաքում էին եւ այդ մարդկանց շնորհիվ մեր անկախացման շարժման սկիզբը դրվեց եւ տեղից մեր երկիրը գնաց անկախացման։ Արդեն գործում է, արդեն տենց մարդիկ հավաքում են, արդեն Որտեվ մեզ չեն գանջը։ բանն այն է։ Սիրով համեցեք, տեսեք, եւ ակումբը գործում է ընդամենը 3-4 ամիս, փետրվարի վերջին սիմվոլիկ բացումը եղավ Թումանյանի ծննդյան օրը, փետրվարի 19-ին, եւ հենց նպատակը այն է, որպեսզի այդտեղ հավաքվեն մարդիկ եւ տարբեր փորձառությունների շուրջ, տարբեր մեր 5 հիմնականում էլի 5 ռազմավարական ուղղություններով, այսինքն օրինակ քաղաքականությունն ու կրոնը մեզ մոտ արգելված եւ քաղաքական եւ կրոնական անհատների անդամակցումը ակումբին Կարող է այդ, մենք կրոնական ենք։ Եվ իրականում այստեղ իսկապես արդեն շատ հետաքրքիր հանդիպումներ, հավաքներ, մտքերի փոխանակումներ են տեղի ունենում եւ սակայն նայեք հանդիպումները այնպես են լինում, որ մենք կարող է, եթե թեման այնպեսին է, որ պետք է լինի օրինակ քաղաքական կամ կրոնական համայնքի նաեւ ներկայացուցիչ, մենք սիրով հրավիրում ենք որպես խոսնակ, որպես կարծիք արտահայտող, բայց որպես անդամ ոչ եւ ակումբը Երևանի սրտում դարձել է մի հավաքատեղի, որտեղ մարդիկ գալիս են արժեքներից զրուցելու։ Տեսեք, առաջի մեր արտագնա հանդիպումը արեցինք 2 օրով մեկնեցինք Լորի, մենք այդպես ամենամյա ավանդույթ ենք ձևավորել վերնատանը, որ վերնականները իրենց երեխաներով եւ իրենց ծնողներով Հայաստանի տարբեր մարզերում ճամփորդություններ իրականացնենք եւ այնտեղ ընտանիքներով շփվելով նաեւ արժեքներից եւ հետաքրքիր նոր տեսլականներից զրուցենք եւ առանց ավելորդ համեստության կարող եմ ասել, որ թե ճամփորդությունը ֆանտաստիկ անցավ, որտեղ իսկապես նույն արժեքները կիսող սերունդները շատ տարբեր են, պատկերացեք երեխաներ եւ ծնողներ, այսինքն 65 տարեկան, շուրջ 65 տարեկան Երևի ամենամեծ անդամներ եւ մոտ 20 տարեկան անդամի երեխա ունեն։ Շատ սյուր է, որտեղ ինչքան հասկանում դա կիսագաղտնի, տենց փակակումբա, բայց այսինքն մարդիկ հիմա նայել են, մտածեն, oh, here's a club we'll never be։ Կիսա գախնի եւ կիսա փակ չի, այո, մենք շատ ակտիվ իր մարքեթինգով կամ վաճառքներով չենք զբաղվում, բայց ակումբին թեորիապես կարող են մասնակցել, անդամակցել ցանկացած մարդ, ուղղակի կան նախապայմաններ, որի միջով Առաջի կանոնը երբեք մի խոսա ակումբի մասին։ Չէ, այդպես բաներ կան եւ կա անկախ կոմիտե, որը ընտրում է այս մարդը կարող է դառնալ ակումբի անդամ, թե չէ։ Եվ գիտեք, փորձում ենք անաչառ լինել եւ խիստ պահել այդ կանոնը, որտեվ փոքր է երկիրը եւ մենք էլ շատ պատասխանատու ենք եւ շատ նախանձախնդիր, որպեսզի չենք խախտում օրենքները։ Եթե մարդը անցնում է, եթե չի անցնում, սիրով Նաև տեղն է ձեր քիչ էլ, ես չեմ պատկերացնում ինչքան հոգի կտեղավորվի ձեր մոտ։ Տեսեք, մի քանի ամիս է արդեն 4 ամիս է շուրջ, մի քիչ ավելի է գործում է ակումբը, արդեն 52 անդամ ունենք ակումբի եւ քանի որ հասկանում եք, որ անդամները միաժամանակ չեն, որ միշտ հավաքվում են։ Գերակ մասոններ։ Մենք ունենք նաև մեր ակումբը։ Ինչպես նշեցի, Հայաստանը ունեցել է ակումբային ավանդույթը եւ մենք շատ ուրախ ենք անցած օրը
ձեզ էլ պատմեմ շատ հետաքրքիր Թումանյանի նամակների մեջ մի նամակի հանդիպեցի, որը կյանքի արդեն վատառողջ վերջին օրերին, ամիսներին գրել է Ավետիք Իսահակյանին, որը նույնպես կարծեմ Վենետիկում գտնվել այդ ժամանակ, գրել է եւ ասում եմ. «Ավո, երբ ես վերադառնում գնանք հայրենիքում վերնատուն բացենք»։ Այսինքն Թումանյանի ցանկությունն էլ եղել է, որ այդ ցավը, որ ամեն դեպքում վերնատունը գործել է Հայաստանից դուրս։ Եվ դա կարծես մեծ պատիվ եւ մեծ պատասխանատվություն է փորձել մտավորականների, ստեղծարարների, տեսեք, մեր պատվավոր դեսպանը պարոն Տիգրան Մանսուրյանն է եւ երբ ինքը եկավ ոգեշնչվեց այդ միջավայրով, նա նաեւ վերնատան համար գրեց հիմն։ Ինքը այս տարիքում մեզ համար մեծ պատվի արժանացան։ Որը կլսեն միայն ակումբի Ոչ, որը կարող եք դուք էլ մտնել վերնատանը, կայք եւ լսել։ Այսինքն այսպես արժեքավոր մարդկանց շուրջ հավաքվելով մենք ուզում ենք փորձել վերականգնելով ակումբային ավանդույթը մեր հայրենիքում ստեղծել մի միջավայր, որտեղ մարդիկ կգտնեն իրենց արժեքները կիսող մարդկանց եւ երրորդ տուն, այսինքն քո տունը, քո աշխատավայրը եւ մի տեղ, որտեղ դու էլի գալիս ես, քեզ այդպես են վերաբերում։ Գիտեն դու ինչ նախասիրություն ունես, գիտեն որ դու, չգիտեմ, վերջի անգամ որ եկել ես, ինչ որ հոգնած ես, գիտեն որ քեզ այդ ինչ լեզվով խոսել, ինչպես անել։ Դա իսկի տանը միշտ չէ։ Այդպես Այնպես որ փորձում ենք երրորդ տուն ստեղծել Երևանի սրտում։ Լավ ստիմուլ է մարդկանց կրթվել, հասնել հաջողությունների, դառնալ գիտնական, գրող, մշակութային գործիչ, որ վերջում շանս ունենա ընտրվելու sense հրաշալի վերնատուն։ Ես ուզում եմ ընդհանուր մեր ոնց էր ժառանգությունը բարեգործության առումով ոնց ա եղել եւ ոնց եք դա տեսնում, որովհետեւ տարբերում Ծառուկյանից ուզում եմ։ եղել է ավանդույթ, ոնց է արվել Հայաստանում բարեգործությունը միջև վերջերս, հա, որ ենթադրվել է, որ ինչ որ մի հատ ոլորտ բարեգործը կվերցնի իր վրա եւ բազմաթիվ այլ ոլորտներում կստանա արտոնություններ, լինի դա ինչ որ բիզնես հետաքրքրություններ, հարկերից խուսափել կամ չգիտեմ, գուցե շատ ավելի վատ բաներ։ Հիմա ոնց եք դրան մոտենում, արդյոք ընտանիքը, որ դուք նշեցիք, այլ բիզնես, որովհետև գլոբալ առումով, եթե օրենքը չի խախտվում, ինձ թվում է շատ օքեյ է, որ բարեգործությունը նաև ենթադրի ինչ որ փոխշահավետ սիմբիոզ պետության հետ, որը կմնա օրենքների սահմանում, էլի, խնդրեմը ուրեմն երբ որ դա 90-ականներից ի վեր անդադ դուրս է եկել այդ առողջ սիմբիոզից, հիմա ոնց է դրան նայվում, ինչն է փոխվել եւ արդյոք դուք զգում եք, որ փոխում եք մշակույթը, ինչ դժվարություններ կան ստեղ եւ ինչ բիզնես հետաքրքրություններ կան։ Նախ նշեմ, որ Կերոն հիմնադրամը զարգացման ծրագրեր իրականացնում, ոչ թե բարեգործական, այստեղ նուրբ գիծ իրականում կա։ Որն է, եթե այգին չկար, մեկ էլ կա, դա դա կարանք զարգացում դիտարկենք, բայց նաեւ գործվեց բարի։ Գործվեց բարի, այո, բայց նաեւ չգործվեց, այսինքն ինձ համար բարեգործությունը հստակ սահմանում ունի, երբ որ դու փրկում ես երեխաների կյանք, երբ որ դու անում ես սոցիալական ինչ որ կարիքը խիստ կարիք ունեցող, մեր ծրագրերը խիստ կարիքի եզրին չեն ու ես դա հստակ ցանկացած գործընկերոջ հետ բարձում եմ ի սկզբանե, որ մտայնությունը միջավայր փոխելն է եւ ոչ թե խիստ կարիք փակելը։ Այդտեղ հստակ սահմանում կա բարեգործության եւ զարգացման ծրագրերի։ Ինչ վերաբերվում է բիզնեսային, տեսեք, օրինակով պատասխանեմ։ Փարիզում գործող Սամուելյան գրադարան կար, որը Եղեռնից փախած փրկված Սամուելյանը բացել էր Փարիզում եւ եզակի հայկական ժառանգության ձեռագրեր եւ տպագիր գրքեր էր հավաքում տարիներ շարունակ եւ դա Փարիզի կարևորագույն, ոչ միայն Եվրոպայի կարևորագույն կրթական կենտրոններից էր համարվում։ Ժառանգները ցավոք, չգիտեմ ինչ պատճառներով, մի քանի տարի առաջ խանութը գրադարանը փակում են եւ
ավելին անցած տարի ամռանը հանում են ամբողջ գրքերը աճուրդի։ Եվ Մատենադարանը մեզ բան բարձրացրեց այդ հարցի շուրջ մտահոգություն, տարբեր կողմերից մենք լսեցինք մտահոգություն, մենք փորձեցինք կապվել ժառանգների հետ եւ խնդրել, որ գրքերը չհանվեն աճուրդ, այլ ամբողջովին ձեռք բերվեն եւ բերենք Հայաստան, որպեսզի աշխարհով չսփռվեն այդ գրքերը։ Չհամաձայնեցին, աճուրդը տեղ ունեցավ եւ մենք փորձեցինք աճուրդի միջոցով գոնե որոշ գրքեր, որտեվ Եզակի 16-17-րդ դարի ձեռագիր, տարբեր նարեկ, աստվածաշունչ, բժշկարաններ, հեքիմարաններ կային այնտեղ եւ կարողացանք որոշ քանակությամբ փրկել։ Օրերս մամուլում կարդում եմ մեծ հետաքրքիր հոդված, որ մեր հիմնադրի հետ առնչություն ունեցող բիզնես կառույցներից մեկը գումար է վաստակում, իրենք այդ գումարով, իրենց հիմնադրամով գնում են այդ գրքերը եւ այդտենց բերում են, պահում են իրենց մոտ, կարդում եմ 3 անգամ կարդացի հոդվածը, 3 անգամ կարդում եմ այդ հոդվածը, ուզում եմ հասկանամ Պրոբլեմը որն է, որ մարդը ունի բիզնես կառույց, այդ բիզնես կառույցը Իսկ ժողովուրդ ուզում եմ իմանալ այդ որն է այդ բիզնես կառույցը։ Սիրով ես կարող եմ ասել, Գևորգյան ընտանիքը արդեն 35 տարի Հայաստանում գործող բանկերից մեկի հիմնադիրն է, Էվոկա բանկի հիմնադիրն է, եւ բացի բանկից իրենք նաեւ այլ բիզնես պրոյեկտներ ունեն Հայաստանում իրականացվող, բայց Կերոն հիմնադրամը բացառապես Հայաստանի զարգացման ինչ որ առումով հանդիսանում է այո այդ ամեն ինչի մասը, որովհետև հիմնադիրները նույնն են, բայց նաև առանձնանում է, որովհետև այնտեղ բիզնես է եւ հիմնադիրը մի հոգի է եւ շահույթը մի մարդունն է, բայց տվյալ դեպքում մենք հիմնադրամ ենք, ինչպես սկզբում նշեցի, հիմնադրամի առաքելությունը Հայաստանի զարգացման ծրագրեր իրականացնել է եւ այստեղ հիմնադիրը հիմնադրել է եւ այն մտքով, որ ինքը անկախ ինքնակայուն տարիների ընթացքում կդառնա նման շատ լավ գործ է արել, հիմնադրել է եւ մեղադրել է մարդուն, որ այլ շահ է, ասենք բերեմ մեկ այլ օրինակ, Էլինա Ավանեսյանը Հայաստանի պատմության մեջ ամենաբարձր ռեյտինգ գրանցող թենիսիստուին Էլինայի աջակցությամբ, մասնակցությամբ մենք հաղթեցինք նաև Billie Jean King Cup միջազգային մրցաշարը եւ Նաև վերջերս երևի 10 օր առաջ հայտարարեցինք, որ Հայաստանի հավաքականին միանում է երկրորդ աշխարհի 120 ռեյտինգում գտնվող թենիսիստուին, որը շատ կարևոր է, որտեղ ինչքան էլ թենիսը անհատական մարզաձև է, բայց ազգային հավաքականում լավ արդյունք գրանցելու համար մեկ լավ խաղացողը հերիք չի։ Պետք է մի քանի լավ խաղացող լինի։ Եվ դուք այդ կոնտրակտները պատկերացնում եք, ինչ գումարների մասին է խոսում, ինչ բանակցությունների մասին է, դա երկար ամիսներ տևած արդյունք է, որ այդ մարդիկ դարձան Հայաստանի Հանրապետության քաղաքացի, մեծ ներդրում է, եւ գիտեք, պարադոքսը տեղ որն է, որ եթե դու վաստակում ես գումար, դու կարող ես շատ ավելի այլ տեղեր ներդրումներ անել, նոր բիզնեսներ բացել, նոր տներ գնել, նոր մեքենաներ վարել, եւ այլն, չգիտեմ, տարբեր խրախճանքների վրա այդ գումարները ծախսել, բայց այստեղ ամբողջ ուղղվում է ոչ թե բարեգործության, այլ այսինքն որտեվ նույն սպորտի բնագավառում մենք արդյունքը կտեսնենք տարիներ անց, որտեվ տեսեք կամած են իրեն գրանցում այդ հաջողությունները եւ 2 տարի անց, օրինակ 10 օր առաջ մեր քաղաքացիություն ձեռք բերած աղջիկը նոր 24 ամիս անց իրավունքը վաստակելու ազգային հավաքականում հանդես գալու։ Ոնց որ Էլինա 2 տարի առաջ ձեռք բերեց քաղաքացիությունը եւ միայն այս տարի կարողացավ։ Բայց դե ինձ թվում մարդկանց մոտ խնդիրը ես եմ ծանոթ այդ պատմությունը, մարդկանց մոտ խնդիրը գիտեք ինչ որ այն բանը որ Ռուսաստանը սանկցիաները կհանի, հավանաբար թենիսիստուին էլ կուզենա վերադառնա եւ իր ոչ, մտնում ենք ունենք պայմանագրում նշված կետեր, որոնք պայմանագիր կա։ Այո, նայեք, սա նենց չի որ մենք ենք օրինակ հնարել այս ձևը։ Երկրներ կան, որոնք իրենց ճանենալով իրենց լավ մարզիկներ հենց թենիսի բնագավառում իրենք հարևան երկրներ գնում են լավ մարզիկներ, ինչեւ Բեքհեմին ոնց Արաբ Ամերիկան, որ Ամերիկան բանը զարգացնի ֆուտբոլը։ Ղազախստանը լավագույն թե իրենց ոչ մի ղազախ թենիսիստ չուներ իրենց հավաքական, որ մինչև որ քո դպրոցը արդեն զարգանում հասնում է, ձգվում է այդ մակարդակին, դու դրսից ներգրավում ես լավագույն մասնագետին եւ դա ընդունված պրակտիկա է։ Ես ուղղակի նարեկի մտահոգությունը բացեմ, նաեւ եթե կարելի է մի դրական բան ասեմ։ Սիրով։ Բանն է, որ մենք սովորենք հետեւյալ տենց զարգացման կամ դրական պոզիտիվ բան ստեղծող ծրագրերին, որտեղ տենց ասենք ինչ որ մի հատ համայնքին ինչ որ լավ բան արվում, սովորաբար կարտոշկա է տրամադրվում, ու տենց 15 հատ կամերա է գալիս, նայեք, էս մի
չգիտեմ, բիզնեսի ղեկավարը կամ էս մի քաղաքական ղեկավարը սենց կարտոշկա տվեց կամ սենց մի հատ սենց բան սարքեց տեղ բան ու տենց մաքսիմալ տենց publicity-ա բանը ու տենց ամենտեղ դրվում է այդ բարեգործություն անելու ինչ որ շտամպը կամ ուժի Ընկերության գույներով արվում, տենց լոգոներով, լոգախեղտա լինում։ Հաճելի, տենց զարմանալի հաճելի նորություն է, էլի, որ ամենտեղ այդ բանը չի դրվում, որ Եվ նույնիսկ made չենք ճանաչում from the American people, կամ ինչ այդպես բան, էլի։ Ինքը շատ ճաշակով ու նուրբ է, էլի, արվում, եւ մյուս կարևոր բանը, որ իրոք զարգացման ծրագրերը՝ ի տարբերություն ուղակի բարեգործության, իրանք երկարատև, երկարաժամկետ արդյունք ցույց տվող նախագծեր են, էլի, դրա համար շատ բան իրոք պետքա ապրենք տեսնենք, որոշ բաներ արդեն տեսնում ենք, ինքը այդ cute հավես բաներն են Սարյանի բանը նման, բայց օրինակ գրադարանը ինձ թվում է մի 5-10 տարի հետո մի հատ սերունդ ոնց անցնում որ դպրոցը անցնում են, նոր մենք կզգանք դեր արդյունքները։ Տեսեք, նույնը տաղանդների ֆոնդը, այսինքն երբ որ մենք այսօր ներգրավում արդիկ աշխատում են, բայց ձեր ասածի պես մենք 5-10 տարի հետո կտեսնենք, թե այս տաղանդները մեր երկիր գալով ինչպես են միջավայր փոխել։ Ինչպես են նոր սերունդ, այսինքն այդ նոր սերունդի մեջ է։ Մենք համբերատար, մենք հասկանում ենք, որ մեր ձեր ասածի պես խաղարապարակները, աստիճանները իրենք ավելի կարճաժամկետ սիրուն նախագծեր են, բայց նախ ճիշտ է նույն խաղարապարակներում մեր կերոնի լոգոն կարող է տեսնեք միտեղ sense փոքրիկ նշանով ուղղակի զուգահեռ մեր գործընկերներին, ասենք Rock Capital-ին եւ Paper ընկերությանը ում հետ սարքել են խաղարապարակները, նույն չափով փոքր այնտեղ դրված են, բայց խաղարապարակների ազդեցությունը, տեսեք ինչ եղավ, ֆանտաստիկ եղավ, շղթայական այս ռեակցիան, որ առաջացավ ավելի բարեկարգ, լավ, մաքուր, ժամանակակից տարածքներ սարքելով։ Ես չկարողացա մոտենալ այն Մաշտոցի պուրակի խաղարապարակին, Չի լինում մոտենալ։ Հարևաններից մեկը լավ կատակեց, ասեց մի հատ մեծ մինուս կա, գիշերը չենք, որտեվ կողքի շենքում ապրում, ասում է գիշերը երեխեքի աղմուկի չի, ասում եմ դա լինի մեր բոլորի պրոբլեմա, հա, այդ տենց միշտ կա, բայց դրա հակապատկեր ասեմ, այ հենց տեղ Ավետիսյան Վաղարշյան Խաչմերկին էլի մի հատ ենթադրաբար դա խաղահրապարակա կա, սենց ամբողջությամբ պատված է բիճոկներով, տարիներով, ասենք դստեղ շատ տեղ չկա երեխային տանել Մանավանդ երբ որ երեխաս փոքր գնում ես հատակը բացառապես բիճոկներից էր ենթադրաբար գիշերը այդտեղ հավաքվում էին ոչ թե փոքրիկներ եւ կչկչում էին այլ շատ մեծ հասուն տղաներ ու տենց նես չէ՞ աղմուկի առումով բաներ փոխվում բայց էսթետիկան երբ որ դու մեծանում ես ու տեսնում ես դա ու երբ որ դու մեծանում ես ու տեսնում ես այն նորմալ ժամանակակից խաղահրապարակ արդեն մարդու մեջ բան է փոխվում։ Դե տեսեք, ես ինչի նշեցի հատուկ, որ մենք նաև ապահովում ենք պահպանությունը խաղահրապարակների, որովհետև դուք հասկանում եք, եթե 5 օր մենք էլ չզբաղվենք այդ շատ ասեցի 3 օր 2 օր չզբաղվենք խաղահրապարակներով նույն տեսարանն ենք բայց մենք շատ հետարքիր եւ դրական տենդենց ենք նաեւ որի մասին ես ուզում եմ խոսել նկատում որ մենք խնամում ենք հոգ ենք տանում այնտեղ կա անվտանգության աշխատակից որը հետևում է մաքրում ենք ամեն առավոտ օրը 2 անգամ աղբամաններն են դատարկվում ամեն առավոտյան մաքրվում է ցանկացած բան որ կոտրվում է անմիջապես սարքում ենք եւ սկզբում դա այդպես sense մարդկանց այդ մի ծխեք տեսեք գրված է որ խաղապարակի տարածքում հիմա անգամ բնակիչներն են միացել մեր այս գործին, հարևանները, բնակիչները նախանձախնդիր գալիս են ասում են դուրս եկեք ստեղից, ինչ եք ծխում, չի կարելի գրված աստեղ չի կարելի խմել, խաղարապարակում նաև չի կարելի խմել, խաղարապարակում։ Այո, եւ մենք շատ ողջևորվում ենք տեսնելով որ ծնողներ, մայրիկներ, բան անգամ մտնում են մեր խաղարապարակների նվիրատվությանը։ Գիտեք, կարևոր չի ինչ գումարի չափով։ Անգամ փոքր նվիրատ, այսինքն իրենք գալիս են, գնահատում են այդ մաքրությունը, այդ որակը, այդ միջավայրը եւ ուզում են իրենց երեխաներն են, չէ՞, բոլորիս երեխաներն են խաղալու։ Ուզում են այդ մաքրը, որովհետեւ հասկանում են որ դա մեծ ծախս է նաեւ պահպանությունը, իրենց լուման են ուզում ունենալ այդտեղ։ Շատ ողջևորիչ տենդենց ենք տեսնում, էլի միջավայր փոխելու մասն է խոսքը գնում։ Ինձ թվում է ավելի ողջորված մենք չենք եղել այս թեմաներով դրա համար մի հատ իմ վերջի հարցը արդյոք ընդունում եք առաջարկներ նախագծերի դրսից մարդկանցից չգիտեմ էքսպերտներից եւ այլն որտեվ տենց գաղափար կա wisdom of the crowd հա տենց կարող է եթե տենց ֆիլտրող համակարգ դնեք ու տենց կայֆ մտքեր գան դուք էլ մտածեք
Արա հա, այստեղ էլ կարելի է sense մի հատ բան, որը մաքսիմալ էֆեկտ կունի, մաքսիմալ արդյունավետ կլինի, ինչ որ տենց հետադարձ կապի առաջարկների ընդունման մեխանիզմ կա։ Մեխանիզմը Կամ վերնատունը գուցե հենց։ Նայեք, կա անշուշտ հենց դրա մասին, այո, վերնատունը այդ հարթակն է, բայց նաև կերոնով մենք օրական, չգիտեմ, ինչ թիվ ասեմ, որ պատկերացեք, առնվազն 10 համագործակցության առաջարկ ենք ստանում եւ գիտեք, եթե անգամ այդ առաջարկությունները ինչ-ինչ պատճառներով չենք իրականացնում, բայց դրանք շատ մտքերի եւ շատ, այսինքն պահանջները, խնդիրները, երբ որ տեսնում ենք, որ ինչ ուղղությամբ են, մենք դրա շուրջ մտածում ենք, բայց ինչպես նշեցի, մենք բացառապես աշխատում ենք մեր 5 ռազմավար, որովհետեւ դու չես կարող ամեն ինչ ու ամենտեղ ձեռքերդ մեկնել։ Մենք աշխատում ենք մեր 5 ռազմավարական ուղղություններով, մենք աշխատում ենք Կերոնը իր պրոյեկտը որպես այդպեսին իրականացնում միշտ կա դիմացի գործընկեր ում հետ միասին է անում եւ նաեւ բացառությամբ հրապարակները, որ մենք նաեւ իհարկե քաղաքապետարանը, թաղապետարանը նաեւ շրջակա միջավայրի մաքրությունն է ապահովում, բայց միշտ դիմացի կողմը նաեւ վերցնում է իր վրա ամբողջ հետագա շահագործումը, որտեղ դա շատ կարեւոր է։ Դու կարող ես լավ բան անես, ձեր ասածի պես կտրես, տենց նկարվես եւ հաջորդ օրը դա դառնա ամպիտան խուժանանոց։ Հա, որպես առաջի բան այդ կապյուլկայի մեջ ես կրկին Հելսինկիի գրադարանն եմ ուզում բանել, որովհետև ինքը համայնքում խնդիր է լուծում։ Օրինակ կին, որ ինչ որ պատվեր է վերցրել, կարա գնա կարի մեքենայով կարի այդ պատվերը տանի տա, մյուսը 3D printer-ից կարա գնա 2 ժամ օգտվի, ինչ որ իր բան, ու ինքը ասես սաղ քաղաքը ոնց որ այդտեղ ապրում է, որովհետև ամեն կարիք ապահովում է։ Երիտասարդ խումբը, որ փող չունի երգ ձայնագրի, մտնում է այնտեղ ստուդիա, ժամերը ֆիքսում է, երգը ձայնագրում դուրս է գալիս։ Այդ ուղղակի ֆանտաստիկ բան է, եթե մեզ նայում է շատ հարուստ մարդով, որ ուզում է Կերոնի հետ միասին Հայաստանին նվիրի տենց բան, իդեան տվեցի։ Պրոստը անունը անպայման գրադարան դնել էլի։ Չէ, հա, դե իրանք ոնց հետ մտնում ես, ասում են հայ սոցիալական կենտրոն հա, այո։ շախմատ ես խաղում, բան ես անում, հասկանում։ Well, շնորհակալություն ձեզ։ Ես եմ շնորհակալ։ Եվ մենք կշարունակենք պահել ձեռքը պուլսի վրա ձեր բոլոր ծրագրերի եւ նաեւ տենց օր չի անցնում, որ ինչ որ մի ծրագրեր չառնչվենք, տենց որտեղ քայլում ես, ինչ որ մի հատ դրական պոզիտիվ բան տեսնում ենք, այսօր շնորհակալություն ձեզ, քաղաքը ավելի բարի եւ գրավիչ եւ Երկիրը Շատ ավելի ճիշտ։ այո, նաեւ երկիրը ավելի գրավիչ դարձնելու համար, որը նաեւ ձեր արդյունքում է, որ մենք չենք ուզում գնալ այս երկրից։ Այ տեսնում եք, այ դուք արդեն կրաղում եք ամենահետին եւ մեծ մտքերը։ Մեծ դավադրությունը Այո, մեծ դավադրություն եք բացահայտում։ Շնորհակալություն։ Ես եմ Լուրջ շնորհակալ։ կասներ, բաժանորդագրվում եք, լայքում եք, ձեր հարցերը կարող եք ուղղել կոմենտներում, իսկ մենք հաջորդ շաբաթ կհանդիպենք։